Լրատվական ռադիոյի եթերում Էստի Համեցեք հաղորդաշարն է։ Ես այսօր հյուրընկալել եմ Վայց Թոր խանութների հիմնադիր տնօրեն Աննա Սողոյանին։ Աննայի հետ այսօր խոսելու ենք վաճառքների մասին, թե ինչպես կարելի է օգտագործելով սոցիալական ցանցերը ավելի բարձրացնել վաճառքները, և Աննա, շնորհակալություն, որ ընդունեցիք հրավերը։ Եկեք խոսենք, այսօր աշխարհում ավելացել են օնլայն վաճառքների դերը, հա, մեծացել է մասնաբաժինը օնլայն վաճառքների, և այստեղ անմասն չեն մնացել սոցիալական ցանցերը, որովհետև վեբկայքերին հավասար և միգուցե ավելի շատ Facebook և Instagram-ի միջոցով կարելի իրականացնել վաճառքներ, բայց հաջողության հասնելու համար նախ պետք է այդ SMM-ը ճիշտ իրականացնել, ինչ պետք է անել, ինչ կոնտենտ պետք է ունենալ, որպեսզի վաճառքներում հաջողել։ Ողջույն Գայանեմ, շնորհակալ եմ հրավերի համար։ Այո, դուք շատ ճիշտ նկատեցիք, այս պահին արդեն մի քանի տարի շարունակ և այս տարի էլ ավելի շատ օնլայն հարթակների վաճառքը ավելանում է, որտեղ շատ շատ մեծ դեր ունեն սոցիալական հարթակները, հա, ինչպիսիք են Facebook-ը, Instagram-ը, և ինչու՞ չէ նաև արդեն նոր տրենդ է TikTok-ի հարթակը, հա, վաճառքների համար։ Ի սկզբանե կփորձեմ, հա, տարանջատել, հասկանալ, թե ինչպես եղավ այս տրենդը, քանի որ բոլոր հաճախորդներին մի շնորհություն է հարկավոր, և յուրաքանչյուր բիզնես նույն ոճի աշխատելով դժվար թե երկար տարիներ պահի հստակ շահութաբերություն, հստակ հասույթի աճ, հա։ Նախկինում մենք սովոր էինք տեսնել հիմնականում երկու տեսակի գովաստ, արտաքին և արդեն հեռուստատեսային գովաստ։ Իմ կարծիքով սոցիալական հարթակների գովազդի աճը գնում է, մեծանում է, հա, տեմպերը, այն բանի հետ կապված, որ երիտասարդությունը, հա, միջին տարիքի մարդիկ արդեն հեռուստատեսություն այդքան էլ երևի թե ժամանակ չունեն նայելու, և միգուցե չեն նայում, և այդ պատճառով առաջացան հարթակներ, թե չէ, բնականաբար բոլոր մարդկանց պետք է գովազդ հասնի, եթե մարդը որևիցե մի գովազդի հարթակի չի օգտվում, այդտեղ շուկաներ են բացվում և այլ ընտրանքի առաջանում, այդ այլ ընտրանքը դարձել են այս պահի դրությամբ իմ կարծիքով սոցիալական հարթակները, և հստակ կարող եմ ասել, որ մեր համար, շատ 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 մարդկանց համար, հա, Instagram-ը այս պահին փոխարինել է հեռուստատեսությունը, բայց բացի այդ, հեռուստատեսությունով մենք սովոր էինք ամիսներ շարունակ նույն ապրանքի գովազդը տեսնել, նույն վիդեո հոլովակով, հա, որը բնականաբար արդեն ձանձրացնում է, որտեղ դու այդ գովազդը հետ սկսվում ա, դու արդեն դա գիտես ինչի մասին ա, և շատ ժամանակ չես էլ հետևում այդ գովազդի։ Ինչ տվեց մեզ սոցհարթակը? Սոցհարթակը տվեց հնարավորություն նույն ապրանքը գովազդել տարբեր ձևերով, տարբեր հոլովակներով, տարբեր էջերի կողմից, հա, տարբեր բլոգերների, ինֆլուենսերների կողմից, և այդ գովազդի զանազանությունը գնալով ավելի դուր եկավ հաճախորդին, որովհետև յուրաքանչյուր ինֆլուենսեր այդ ապրանքը գովազդելով գովազդում է իր ոճով, այն ցույց է տալիս իր կենսակերպը, իր ձեռագրով, հա, թե ինչպես է ինքը այդ ապրանքը օգտագործում իր կյանքում, որը որ իրականում շատ մեծ խթան է, և բնականաբար գովազդը նայողին նույնպես հետաքրքիր է, որովհետև մի գուցե մի անգամ այդ գովազդը տեսներ, տեսնի չհավանի, իսկ մյուս անգամ մեկ այլ, հա, մատուցմամբ սի վաու, ինչու՞ չէ, ես էլ կարող եմ փորձել։ Այսինքն տենդենսները կան, և սոշալ մեդիան այս պայդրությամբ տոպ տեղում է բոլոր բիզնեսների համար, և ինչպես դուք նշեցիք, այո, կոնտենտը շատ շատ կարևոր է։ Մինչև կոնտենտին հասնենք, անցնենք, ես մի հարց տամ, շատ հաճախ մենք կարող ենք բախվել մի իրականության հետ, երբ գովազդի վրա տրամադրվում է X բյուջե, հա, ոչ փոքր, բայց ամեն դեպքում բիզնեսը բողոքում է, որ մենք ավելացնում ենք գովազդային բյուջեն, սակայն չենք ստանում արդյունք, ինչով է դա պայմանավորված, ինչը կարող է այստեղ խնդիր լինել։ Գովազդային բյուջեն բնականաբար ունենալուց հետո պետք է իրականում հասկանալ ռազմավարությունը, թե ինչպես պետք է ծախսել այդ բյուջեն, քանի որ գումարը ծախսելով զուտ գովազդի վրա կլինի դա սոցհարթակ, թե կլինի դա արտաքին գովազդ, ինքը չի բերի այն արդյունքը, եթե դուք հստակ չեք դրել նպատակ, թե ինչ եք ուզում դրանով ստանաք,
քանի որ նպատակը դնեք, արդեն պետք է հասկանաք, թե ինչ ուղիներով կարելի է ստանալ, հա։ Ընդունենք, եթե մենք Instagram-ով ուզում ենք շապիկի վաճառքը ավելացնենք, ու այդտեղ պետք է հստակ թարգետավորենք, թե մենք ում ենք ուզում ցույց տանք այդ գովազդը եւ ինչ կոնտենտով ենք ուզում ցույց տանք այդ գովազդը, հա։ Կոնտենտը գովազդի հետ 50-50 տարբերակով է աշխատում։ Չկա այդպիսի բան, որ կոնտենտը վատն է, գովազդի վրա գումարը դնենք ու անպայման ինքը կաշխատի ու վաճառք կբերի, չէ։ Եթե կոնտենտը լավն է ու կոնտենտը հստակ գիտենք, թե ում համար ենք նկարել, այսինքն շապիկները, որոնք օրինակի համար մենք նախատեսում ենք, որ 18-ից 30 տարեկան աղջիկներն են այդ շապիկները գրելու, որտեղ միգուցե կան հետաքրքիր պրինտեր, հա, մոտիվացնող, հստակ պետք է հասկանալ, նկարել մոդելի վրա, այնպիսի մոդելի վրա, ով որ նաև ինքը իր որոշակի բան ունի ասելու, հա, այդ շապիկներով, եւ արդեն ճիշտ թարգետավորումով դնել գովաստ, ինչու՞ չէ, հստակ նշել, թե որ տարիքի համար կանց համար ցույց տա գովաստը։ Այսինքն ձախողման, գովազդի ձախողելու խնդիրներից է վատ կոնտենտ եւ պլյուս սխալ թիրախավորում, ճիշտ է, այսինքն պետք է հստակ թիրախնդրել։ Ինչ կոնտենտ է հիմա ակտուալ։ Մենք տեսնում ենք, որ տարեց տարի, միգուցե նաեւ տարեց տարի չէ, շատ հաճախ երամսյակը 1 կամ 6 ամիսը 1 նոր ինչ-որ տրենդեր են հայտ գալիս տարբեր ձևերով։ Ինչն է հիմա ակտուալ Instagram-ում։ Այո, կոնտենտի հարցում տրենդերը բավականին արագ են փոխվում, եւ դա իրականում տրենդերի փոփոխությունը գալիս է մրցակցությունից։ Ինչպես եւ ես նշեցի, քանի որ յուրաքանչյուր, հա, Insta edge, Insta blogger իր յուրովի ձևով է, հա, սկսում մատուցել եւ հենց ինչ որ մի բան հանվանվում է, դա սկսում է դառնալ տրենդ։ Այս բայդրությամբ հիմնական որպես, հա, թե ինչն է նորաձև կոնտենտի մեջ, կնշեմ, որ նորաձև է ամեն ինչի բնականը։ Այսինքն ֆոտոների, վիդեոների տարբերակներում հրաժարվում ենք արեստական լույսի օգտագործելուց։ Օգտագործում ենք բնական լույս, մեղ փափուկ լույս, որպեսի լինի, հա, վիդեոների մեջ նույնպես շատ նորաձև են շողքերը։ Կոնտենտը նաև պետք է ճիշտ կարողանալ ձևավորել edge-ում, հա, թե ինչ հերթականությամբ է դա փոստելու։ Օրինակի համար միանգամից, ոնց որ եթե հետ գնանք 1.5 տարի նույնիսկ, edge-երում փոստերը հիմնականում գնում էր դեմք, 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 դեմք։ Հիմա բոլորիս մոտ այդ դեմքերը դուրս եկավ, որովհետև հա եկեք ընդունենք, որ այդքան էլ հաճելի չի նույն մարդու դեմքը անընդհատ եւ գրեթե նույն ռակուրսից տեսնել, հա։ Այս բայդրությամբ շատ կարևոր է, եթե դա օրինակ հագուստի խանութ, հա, կոնտենտով ճիշտ ցույց տալ զգեստը, ճիշտ ցույց տալ ֆոտոյով, վիդեոյով, բայց որը որ պետք է գունային փոփոխություն չունենա եւ լինի շատ էսթետիկ նկարված, այսինքն պետք չի այդ լուքի մեջ օրինակի համար զգեստի հետ համադրել եւս մի 20 ապրանք եւ փորձել մի նկարով դա ցույց տալ, հա, մինիմալիստական ոչ նորաձև, մեկ սկեստ օրինակի համար եւ գեղեցիկ էսթետիկ ֆոտո առանց գունային կարեկցիաների։ Իսկ պարզ, հնարավորինս պարզ, հստակ, հա, երբ որ մարդը նկարում, վիդեոյում տեսնում է X guest-ը, ներկայանալով խանութ սրա կամ թե կուզ online պատվիրելով, չհանդիպի լրիվ մեկ այլ ինչ որ գունային գամայի կամ այլ զգեստի։ Այո, այո, միանշանակ, որովհետև դա իր բերում է շատ լուրջ խնդիրների, երբ որ գունային կարեկցիա է տալիս եւ հաճախորդը գալիս է խանութ տեսնում է լրիվ այլ բան, դա ի վնաս ձեզ է աշխատում։ Այսինքն փողնում ենք մաքսիմալ բնական եւ նաեւ այս բահիդրությամբ շատ նորաձևա կոնտենտը փոստելուց բացի, կոնտենտը ունենա իր հետ նյութ, իր մասին, հա, ընդ եթե դա շապիկ է, եթե դա զգեստ է, բացատրություն, օրինակի համար բամբակե շապիկ, չափսերը S, M, L, գույները ինչ գույներ են առկա, այսինքն մենք ի սկզբանե պետք է տանք մաքսիմալ ինֆորմացիա մեկ post-ով, որպեսզի հաճախորդին արդեն կոմֆորտ լինի, ինքը արդեն միանգամից տեսնի ինչ ունենք, եւ եթե ուզում է միգուցե նաեւ online website-ով գնի, այն տրենդը, հա, որ նախկինում post-եր էր արվում եւ գինը չէր գրվում, չգիտեմ, հագուստի մասին ոչինչ չեր գրվում, դրանք արդեն իրականում ակտուալ չեն, պետք է լինել այդ ինչպես նկարն է, հա, պետք է լինի պարզ, այնպես էլ նկարի հետ պետք է լինի պարզ բովանդակություն, որ մարդ եթե 3 վայրկյանում տեսավ, հա, կոնտենտը, նաև հասկացավ, իրան համապատասխան ինչ-որ բան կա այդ կոնտենտից, թե ոչ։
Ըստ իս նմանատիպ ինֆորմացիայի առկայությունը, այսինքն ավելի մանրամասն նկարագրությունը, ապրանքի միանգամից գնահատումը ավելի կբարձրացնի օնլայն վաճառքները, այսինքն եթե դու գիտես, հա, ինչ տիպի հագուստ է, արդեն գինը հստակ նշված է եւ նաեւ կա չհավանելու դեպքում վերադարձի հնարավորություն, այդ ամեն ինչը կբերի օնլայնի օնլայն վաճառքների, այսպես մասնաբաժնի ավելացմանը։ Ես նախքան մեր հաղորդումը մի հետազոտության տվյալներ էի դիտարկում, որ Ռուսաստանում էր իրականացվել, եւ հետաքրքիր փաստեր կային, որ հարցվողների մոտ 52%-ը հենց հագուստն էին գնում օնլայն տարբերակով, այնուհետեւ 35%-ը կոսմետիկ միջոցներն էին գնել, այստեղ եթե նայում ենք, ավելի շատ իգական սեռի ներկայացուցիչներն են, էլեկտրատեխնիկա եւ բջջային սարքավորումները 32-31%, կինոյի կամ ինչ-որ թատրոնի տոմսերի մասին էլի 32%, եւ տեսնում ենք, որ բավականին աճել է, հա, Ռուսաստանում։ Ինչ եք կարծում, Հայաստանում նույնպես նմանատիպ պատկեր է օնլայն վաճառքների հետ կապված եւ տարածքային, հա, միգուցե Երևանում ավելի շատ է, մարզերում դեռևս այդքան տարածում չունեն։ Շատ հետաքրքիր վերլուծություն էր, հա, որ դուք ասացիք։ Իրականում ես էլ հենց մայիս ամսին վերլուծել եմ, հա, մեր խանութսրահի վաճառքները, որոնք կատարվում են օնլայն, հենց որպեսզի հասկանանք, թե ինչն է ավելի շատ օնլայն վաճառվում եւ Երևանում, թե մարզերում։ Եվ իրականում տոկոսները Երևան ու մարզեր բաշխվել է այսպես. 55% Երևան, 45% մարզեր։ Մարզերից էլ կա դոմինանտ 3 մարզ, որտեղ ավելի շատ այդ մարզերն են առաքվում։ Տարածքային, հա, երևի Երևանին ավելի մոտ, թե հիմնականում շատ առաքվում է լինում Արցախ, Սյունիք, Վանաձոր։ Այս երեք ուղությունը դոմինանտ է շատ, որից հետո նոր Գյումրի եւ բոլոր մարզերից էլ կա, բայց ոնց որ այդ երեքը շատ դոմինանտ էր։ Օնլայն վաճառքով ինչն ավելի շատ վաճառվում, բնականաբար վաճառվում է հագուստը։ Հագուստի հետքից լինում է, որ միանգամից աքսեսուար կամ կոշիկ կամ պայուսակ են ուզում, բայց օնլայն վաճառքը գեներացնում է հագուստը։ Հագուստն էլ ինչի է գեներացնում օնլայն վաճառք, քանի որ խոսում ենք նաև սոշիալ մեդիայից, այդ ամեն ինչը շատ կարևոր է, հա։ Բնականաբար տեսնում են սոշիալ մեդիայում, օրինակի համար, այդ հագուստը կամ նմանատիպ հագուստով ինչ որ մի սիրուն ֆոտո կամ ինչ որ մեկը, որ շատ լավ գրել է, դա պատսազնացիլնի, հա, գովաստով ազդում է մարդու վրա եւ ինքը ցանկանում է նույնպես ունենալ նմանատիպ հագուստ։ Դա բերում է ավելի շատ օնլայն վաճառքների բարձրացմանը, թեպետ եւ նաեւ ինձ թվում է ամբրան հետ կապված միշտ էլ բարձրանում է մեր օնլայն վաճառքները, քանի որ եղանակները գնալով տականում են, եւ շատ քչերին է հարմար, օրինակի համար, ցերեկվա ժամերին մոտենալ խանութ, այդտեղ էլ փորձում ենք, որ նույնպես եղանակի պատճառների հետ կապված ոնց որ բարձանում են օնլայն վաճառքները։ Իսկ ունեք նման ստատիստիկա, թե ձեր ամբողջ վաճառքների քանի տոկոսն են օնլայն, քանի տոկոսը օֆլայն։ Նման ստատիստիկա ունենք, դեռևս օնլայնի տոկոսը ընդհանուր վաճառքի հետ համատած 10-15%-ը չի գերազանցում, բայց նախկինում դա եւ իթե 1-2%-ն է եղել։ Այսինքն աճը 10 անգամ, աճը շատ։ Իսկ դա ավելի շատ պայմանավորված էր COVID-ով, հա, երևի COVID-ի ազդեցությամբ, երբ որ բոլորը սանցանք օնլայնի, խանութները փակ էին, այդ փորձառությունը երևի այդ մի ինչ որ տոկոսի մոտ մնաց որպես նոր իրականության, այսպես COVID-ը իրականում, հա, ոնց որ հղում եղավ, որպեսի մարդիկ օնլայն վաճառքներին ավելի վստահ են։ Իհարկե դա գալիս է նաև, թե դու ինչպես ես առաջարկում քո օնլայն վաճառքը, հա, հաճախորդին, որովհետև եթե հաճախորդ ունի բոլոր այն նույն իրավունքները, ինչ որ գալիս է խանութում, այսինքն փորձել, չհավանել, վերադարձնել, մի քանիս գեստ առաքել, որ մի քանիսը փորձի ման, այս դեպքում ոչ մի խնդիր չի լինում եւ դա միայն խթանում է օնլայն վաճառքները։ COVID-ը այո նպաստեց եւ մարդիկ սկսեցին հասկանալ, որ օքեյ, կարելի է խնայել ժամանակը եւ պատվիրել առաքումով, տանը փորձել, հասկանալ, որովհետեւ շատ-շատերին հարմար է նաեւ տանը հասկանալ, թե ինչի հետ կարող են համադրել, հա։ Եվ այդպիսով կարծում եմ, որ գնալով օնլայն վաճառքները կավելանա միանշանակ, եւ մի փոքր էլ կարծում եմ ժամանակահատվածը մեզ պետք, որպեսի կարողանանք անցնենք հենց վեբսայթով գնումների ամբողջականության,
Օրինակի համար մենք ունենք կայք, որը որ արդեն իսկ աշխատում է, որտեղ յուրաքանչյուրը կարող է հա մտնել, հավանել, չափսը դնել, կանխիկով թե անկանխիկ վճարել եւ ունենալ առաքում։ Բայց փորձը ցույց է տալիս, որ դեռ կախված են խանութից, դեռ զանգում են խանութ, որպեսզի մենեջերի հետ խոսեն, որպեսզի առաքման ժամը հստակ պայմանավորվեն, բայց կարծում եմ, որ այդ կուլտուրան նույնպես մեր մոտ կզարգանա։ Լավ, ես այդ կոմունիկացիայի համար էի հենց ցանկանում հարցել, մի գուցե Instagram-ով եւ Facebook-ով վաճառքները, երբ որ իրականացնում են, միանգամից շփումը վաճառքի մենեջերի հետ շատ ավելի հարմարավետ է հարցեր ուղղել, եւ ես նկատել եմ, որ շատ դեպքերում էջերի վրա ինչ-որ chatbot-երն են, հա, դրված, որոնք որ անթադ պատասխանում են, օրինակ շատ հաճախ ինձ համար անհարմար է, երբ որ ամեն քո մի գրածի հետ նույն պատասխանը ավտոմատ գեներացվում է, եւ կա, ի՞նչ է կարծում, այս առումով ինչ տենդենս կա, ավելի շատ այսպես կենթանի շփումն է մարդկանց գրավում, թե ամեն դեպքում հնարավոր չէ այդքանի հետ կոմունիկացիա անել։ Chatbot-երի հետ ես նույնպես, հա, առնչություն ունեցել եմ, բայց chatbot-երը օրինակի համար տվյալ, հա, իմ խանութների համար ես նախընտրում եմ չօգտագործել, որովհետև այդտեղ կա ինչ որ անհասկանալի պահ, որ դու ինչ որ բան ես ուզում հստակ ու քեզ գալիս է ոչ ճիշտ պատասխան, կամ պետք է սպասես եւս երկար ժամանակ, որպեսզի chatbot-ը գեներացնի քո ճիշտ պատասխանը։ Մեր դեպքում գործում է իրականում, հա, կենթանի այդ բանակցությունը, նույն Instagram-ին եւ Facebook-ին, ոչ թե մեկ անձ է պատասխանում, այլ մի ամբողջ թիմ, որոնք թե ձայնային հաղորդագրությամբ, թե գրավոր տեքստերով փորձում են մաքսիմալ սպառիչ պատասխաններ տալ հաճախորդներին, օրինակի համար, եթե ինչ-որ մի զգեստից գույներ են ուզում եւ չափսեր են ուզում, այդ զգեստը եթե ունի 5 գույն, պետք է 5 գույնն էլ հաճախորդին նկարով ուղարկել, բացատրել չափսերը կա, որից որ չափսը կա, այսինքն այստեղ կենթանի շփումը շատ կարեւոր է, որը որ եւ վստահության եւս մեկ ոնց որ աղբյուր է, որպեսզի հաճախորդը այդ գնումը անի։ Լավ, դուք ունեք ստացված էջերը ստիս, որոնք ապահովում են վաճառքներ, եթե փորձենք այլ բիզնեսի ներկայացուցիչներին խորհուրդ տալ, հա, վերցնենք օրինակ Instagram-ը կամ Facebook-ը, օրական ըստ ձեզ քանի post անելն է ճիշտ, այնտեղ ունենք, հա, story-ների բաժին, reels-եր, վիդեոներ, այ ինչ, այսպես ինչ որ մեխանիզմ կամ ալգորիթմ կա գործող, որոնք որ կարող են universal դինել բոլորի համար եւ փորձել պահելով էջի էսթետիկությունը, ապահովել որակյալ կոնտենտ, ինչը եւ կապահովի վաճառքները։ Ինչ կարի, ինչ կարող ենք խորհուրդ տալ։ Ես ինքս բավականին շատ փորձել եմ ուսումնասիրել ալգորիթմների թեման, թե օրեկան կամ շաբաթական քանի post պետք է անի օրինակի համար business edge-ը, ով որ ինչ որ product է վաճառում։ Եվ կասեմ ձեզ, այդ ալգորիթմները, որ տարբեր նյութերում անընդհատ տարբեր են, և այդտեղից անել մի հատ վիճակագրություն ու հանել ինչ որ X, եւ փոխվում են ալգորիթմներն, որը կարելի է օգտագործել, մի փոքր բարդ է։ Ես կարծում եմ, որ յուրաքանչյուր բիզնեսի համար, հա, սեփականատերը, մենեջերը, որ զբաղվում է այդ հարցով, եթե մեկ շաբաթ, երկու շաբաթ մարակրկտորեն զբաղվի, կհասկանա, թե որ տարբերակն է իրենց էջի համար լավ աշխատում։ Մենք օրինակի համար բավականին ակտիվ ենք, հա, օրվա մեջ հնարավոր է նույնիսկ 2-3 post անել, եւ story-ների հատվածը երբեք չենք ֆիքսում, story-ները միշտ ավելի շատ են լինում, քանի որ մարդկանց story-ները հետաքրքիր են։ Հիմա նայեք, մեր տարբերակում ես ասում եմ օրը 2-3 post արվում է, բայց դա ուղիղ կապ ունի այն ապրանքատեսական ու քանակի հետ, ինչը որ ունի տվյալ բիզնեսը։ Եթե ապրանքատեսականին այդքան էլ շատ չէ, որ դուք կարող եք շաբաթը 7 օր օրը 3 հատ post անեք, բնականաբար պետք է այդտեղ ֆիլտրեք, չգիտեմ, օրը 1 post անեք մի քանի stories նյութ պահելու համար։ Եթե կա product, որը որ չի կրկնվում, ու դուք անընդհատ post անելով նոր բան եք տալի հաճախորդին, ինչու՞ չէ, արեք։ Բայց եթե product-ը ձեր կրկնվելու է ու հաճախորդը անընդհատ նույն նկարն է տեսնելու տարբեր կողմերից, դա միանշանակ պետք չի անել, ավելավ է 1 post անել, որակյալ անել, քան թե անընդհատ նույն product-ով ոնց որ ձանձրացնել։ Իսկ էսթետիկությունը էջի ինչպես կարելի է ապահովել։ Էսթետիկությունը տվյալ պահին հենց ուղիղ ոնց որ համեմատական է այն տրենդերի հետ, որը որ կա, բնական լույս, բնական գույներ առանց փոփոխության, հա։ Այժմ ինչ պետք է հասկանալ, թե դուք ինչ եք ուզում ցույց տալ։ Մեր պարագայում օրինակի համար, քանի որ մենք ունենք եւ հագուստ, եւ կոշիկ, եւ պայուսակ, եւ աքսեսուարներ, այդ ամեն ինչը նախկինում
ցուցադրվում էր մոդելի վրա, օրինակի համար բոլորը հենց մոդելի հակ։ Միաժամանակ։ Հա, միաժամանակ, որը որ բնականաբար դարավ անտրենդ եւ դա չի աշխատում։ Ինչ ենք անում մենք հիմա։ Հակուստը առանձին է լինում։ Շատ ժամանակ ֆոտոների դեպքում պարտադիր չի, որ հակուստը ամբողջությամբ երևա, հա։ То есть կարա ինքը կտրված ֆոտո լինի, բայց նաեւ հասկանան, թե ինչ հակուստ է դա։ Աքսեսուարները միգուցե առանձին փոստով գնա, պայուսակը առանձին, կոշիկը առանձին, բայց այստեղ կարևոր է գունային համադրությունը։ Մի հատ էսպիսի սխեմա կա, որը որ ինչքան էլ փոխվում է, ինչքան էլ պայտակ դառնում է, որ դա էլ տրենդա ինչի, բայց մեկա բոլորը դեռևս փոխում են դա, որովհետև դա ցյոթիկի աշխատում է, դա ունենալ օրինակ 9 ֆոտոյի մեջ, հա, եթե Instagram-ում փոստվելա 3 գույնի համադրություն, 3-ից ավելը չխառնել, որպեսզի մարդու աչքին դա ամեն դեպքում հաճելի լինի ու ինքը կարողանա կենտրոնանա, թե որ ֆոտոն է այդտեղ իրան ուշադրությունը գրավում ու նայի։ Շնորհակալություն, շնորհակալություն Աննային հետաքրքիր զրույցի համար, իսկ մենք կհանդիպենք հաջորդ շաբաթ։